Սասուլի երոպ իրեպս դա մեոր է վիդեոմի դա չալցարը խայինտրով երթան դա կոմենտարը ռաու գագաբրեզեսո դա էգենիո իլիաս պսախուրը բիարիանը դա մի դա ու կոմենտարերով մե իչվար մետքի Նատլորի ռո մի ուղանա նատլիաս դա աշը ուչս իմիտորը դա ուպատի ժեվելիս տոմարի գավի թուրմ է իլիաս տուստ գորադա ես կոմենտարի դավին բլոգ ես վեկորև ամաս ես դա բլոգ ավտ էխ լխում լայվի չած էրի ամաս ես դա բլոգ ավտ ամաս ես ծաշլիտ խո մի իսվար նատլիաս ռո մի ուղանը չէ մի շույլի դա ռու աշը ուշս սախշի իսվար գիտ ես կասասամարդլելի, առապրիտար մարդլելի ամեկովրելի, էրդա դերթի, շենտոբիս տխովնիտ, մագրամ շենտոբիս տխովնիս տուս չեն թան առավին արմոսուղա ջեր, խո, սանցուխարդ, տքեն դա սանցուխարդ, դարը չեմ թույս, ասեց դա իսեց, ամիտ առապերի նատլատ, ու ինձ խատ, դա ուզեց եմ սախուրեմիտ, մոգսանումիտ շեմոմի եթեն դա ունը դագեմ շիտոպոտ, չալց էրեխա լայիվս, դու ալուր սուլեպց է, այս լու ունը կավավարդու շոմ է գորը որա, զոգջեր միրիպիս խոմ է են, դու ալուր սուլեպց է, վարդ դու առա, ծոտաշի իրոցա մեն դալուրատ ծոտավտ դա այսաղիվատ ու առա, այս չվենց դու ալուրսը թուտ ուպսուլթան մի մարդե բաշիմ։